Եվ առողջության կենտրոնների ամբուլատորիաները առաջին պահից սկսված օգտագործվում են։ Իհարկե իրավիճակի զարգացման հետ կապված կան տարբեր սցենարներ։ Մեր մարզում ևս կա բժշկական կենտրոն, որը հնարավոր է, այսպես գոնե կա պլաններում, հնարավոր է ինչ-որ պահի վերածվի, COVID-ի բուժման համար վերապրոֆիլավորվի, բայց այս պահին դեռևս չունենք։ Մահերի թիվը բուն կորոնավիրուսից մեկ դեպք ունենք, որ արդեն ծանր հիվանդները կդժվարանամ հստակ թիվ այս պահին ասել, ընդհանուր մահերը կորոնավիրուսով հաստատված քաղաքացիների մոտ 5-ն է, բայց միայն մի դեպքում է հենց բուն կորոնավիրուս, այսինքն 4-ի դեպքում եղել է հաստատված կորոնավիրուսի վարակ, բայց մահը վրա է հասել այլ հիվանդություն։ Անգամ էլ շեք, քանի վարակված և քանի մեկուսացած մարզում ընդհանուր։ Մարզում ընդհանուր ունենք 328 հոգի վարակված մինչ այս պահը, որոնցից 150-ը արդեն առողջացել են, ունենք նրանցից 5-ի մոտ մահ, ոնց որ ասեցի, մեկը հենց բուն կորոնավիրուսից, 4-ը այլ հիվանդության հետևանքով, և մնացած քաղաքացիներ շարունակում են ուժվել։ Խոշոր օջախներ ունեք։ Ոչ, փառք Աստծո, մինչ այս պահը մենք խոշոր օջախներ չունենք, շատ համայնքներում ունենք արձանագրված դեպքեր, բայց 1, 2, 3, ու այսինքն համայնքի բնակչության արմատ կարող եմ ասել, որ մենք խոշոր օջախ չենք ունեցել։ Ինչքանով են կողում համաճարակային կանոնները և աշխատանքներն այս առումով կամ փոփեք, օրինակ արձանագրությունների դիտողը։ Արձանագրությունների թիվ չեմ կարող ասել, որտեղ ոստիկանությունում է դինամիկ փոխում այդ թիվը, մենք անդադ օրվա ընթացքում մեր գործընկերներից ստանում ենք թվերը, բայց ի պատիվ մեր մարզի բնակիչները կարող եմ ասել, որ համատությամբ շատ այլ տեղերի, հենց նույն մայրաքաղաք Երևանի, էականորեն ավելի լավ են պահպանում կանոնները, նաև ինչի եմ ես այդ համատականը տանում, որովհետև գիտեք, որ մարզերում կան որոշակի ավանդույթներ, նույն հարսանիքների հետ կապված, թաղման արարողությունների հետ կապված ավելի մարդաշատ են լինում սովորաբար այլ պայմաններում, բայց ի պատիվ մեր բնակիչների նորմերը նորմալ պահում են, անգամ այրաքաղաքից, երբ որ եկել են առանց մեզ տեղեկացնելու, ստուգելու, շատ դրական, շատ բարձր գնահատականներ են տվել մեր համապատասխան կառույցներին, ես ինքս ամեն օր, մինչև ուշ գիշեր, մեր մարզի շատ համայնքներում ինձ տեստում են, անձամ քայլում եմ, մոտենում եմ մեր քաղաքացիներին, խնդրում եմ պահպանել կանոնները, և ես լիահույս եմ, որ այս տեմպը մի քիչ ավելի մեծացնելու պահելու դեպքում մենք որոշակի կառնացման հույսեր կարող ենք ունենալ։ Իսկ ունեք մանուսնասիրություն հետևել ավելի շատ այսքան Երևանից, 20-րդ հիմնականում Երևանից եկած դեպքեր են, և մենք էլ լինելով Երևանին հարևան մարզ, այդ պատճառով եղան հենց սկզբնական փուլում շատ դեպքերը, ես հիմա կխուսափեմ ասել կազմակերպությունների անունները, բայց մենք սկզբնական փուլում ունեցանք կազմակերպություններ, որտեղ միանգամից օպերատիվ գործելու շնորհիվ կարողացանք չթողել, որ տարածվի, այսինքն մեծ աշխատակազմ ունեցող պետական և մասնավոր կազմակերպություններում եղան դեպքեր, բայց այդ բարդ փուլը արդեն հաղթահարված է, կարողացել ենք միանգամից չեզոքացնել այդ օջախները։